Մեծարգո նախարար, իմ լավ բարեկամ Կոնստանտինոս, պատվիրակության հարգելի անդամներ, ներկաներ, ուրախ եմ այսօր ձեզ ողջունել, ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Երևանում, մեր երկու երկրների միջև հարաբերությունները հիմնված են եղբայրության, ջերմ հարաբերությունների, փոխմբռման, համերաշխության, երկար պատմության վրա, նաև բարձրագույն մակարդակի շփումները մեր տարբեր գործակալությունների, նախարարությունների միջև պարբերական շփումները անշուշտ ավելի են ամրապնդում այդ կապերը և պետք է ասել, որ մենք Կիպրոսի հետ ունենք բավականին հարուստ երկող մորակարգ, մենք նաև համերաշխ և գործընկերային հարաբերություններ ենք վայելում միջազգային տարբեր ձևաչափերում և միջազգային հարթակներում։ Ես հարգելի ներկաներ, այսօր իմ գործընկերոջը ներկայացրել եմ նաև երախտիկն եմ հայտնել հայկական կողմի այն աջակցության համար, որը մենք ստացել ենք Կիպրոսից և շարունակաբար ստանում ենք գործադիր իշխանության, օրենսդիր իշխանության մակարդակով բոլոր զգայուն հարցերում, Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված, ինչպես նաև երախտիկ եմ հայտնել Լեռնային Ղարաբաղից փախստականներին ցուցաբերված օգնության համար, ինչպես գիտեք, 30 հոգի հնարություն ունեցան նաև ապաքինվել Կիպրոսում, և ընդհանրապես այն աջակցության համար, որը մենք մշտապես ստանում ենք միջազգային հարտակներում Կիպրոսի կողմից, ուրախությամբ կարող եմ ասել, որ մենք որոշում ունենք դիվանագիտական ներկայացուցչություն բացել Կիպրոսում, հնարավոր ամենամոտ ապագայում, մեր կողմից ջանքեր չենք խնայի, որ դա արվի հենց այս տարի, վստահ եմ, որ ամենալուրջ դիվանագիտական ներկայությունը, պաշտոնական ներկայությունը մայրաքաղաքներում միմիայն կարողանա խրախուսել և նպաստել հարաբերությունների այլ ավելի ամրապնդմանը։ Ավելորդ չեմ համարում նշել, որ մենք հիանալի համագործակցություն ունենք ոչ միայն արտաքին գործերի նախարարությունների միջև և ընդհանրապես գործադիր իշխանությունների միջև, այլև խորհրդարանների մակարդակով, անշուշտ